Լեգենդար հերոս դեռևս կենթանության օրոք, Կալիֆոռնիայի Բերքլիի համալսարանի հնագիտության եւ ասիական պատմության մագիստրոս, 8 լեզուների իմացությամբ Ամերիկայում ծնված անգլախոս մեծ հայ, ողջայության եւ արցախահայության անվերապահ սիրո խորհրդանիշ եւ խորհրդանիշ հայրենասիրության։ Մոնթե Մելքոնյան։ ՆՕՄԲ 25, ԱՄՆ. Մեծ եղեռնից փրկված եւ ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի Վայսելիա քաղաքում հանգրվանած հայերի ընտանիքում ծնվեց երրորդ զավակը, ով հետո պիտի դառնար հայ ազգային հերոս, հայրենասիրության խորհրդանիշ։ Ընտանիքում 4 երեխային, 2 քույր, 2 եղբայր։ Մայրը Զաբել Մելքոնյանը, տարրական դպրոցի ուսուցչուհի էր։ Հայրը Չարլի Մելքոնյանը, կահույքագործ։ Ծնողները ծնվել էին Ամերիկայում, իսկ պապերը Օսմանյան կայսրությունից Ամերիկա են եկել 1883 թվականին։ Նրանք առաջին ներգաղթյալներն էին, որ հաստատվել են Ֆրեսնոյի շրջանում։ Դեռ մանկուց Մոնթեն արտասովոր ընդունակություններ ուներ։ 10-րդ դասարանում նա արդեն մաթեմատիկայի մասնավոր դասեր էր տալիս $12 ժամավճարով։ Նա նաև նվագում էր կլարնետ ու հրաշալի բեյսբոլ խաղում։ Հայ ընտանիքում ծնված տղան, սակայն, ստացավ ոչ հայեցի կրթություն, չէր խոսում հայերեն, չգիտեր հայերի մասին մինչև 12 տարեկանը։ Այդ տարիքում նա բացահայտեց իր հայ լինելը և իմացավ մեծ եղեռնի մասին։ 15 տարեկանում ծնողների հետ Մոնթեն մեկնեց ճանապարհորդության, որը հիմնովին պիտի փոխեր իր կյանքը։ Ճանապարհորդությունը երկար էր՝ Եվրոպայի, Աֆրիկայի և Մերձավոր Արևելքի 41 քաղաքներ, նաև Արևմտյան Հայաստան, իր պապերի երկիր։ Այդ շրջակայությունը շրջադարձային եղավ, անգլախոս տղան զգաց, ինչ ասել է հայ, և որոշեց իր հայրենիքի զինվորն է դառնալու, բայց մինչ հայրենիք հասնելը դեռ ճանապարհ ուներ անցնելու։ ՝ 1972 թվականի ամռանը 15-ամյա Մոնթեն ավարտեց միջնակարգ դպրոցը, և քանի որ աչքի էր ընկնում արտասովոր ընդունակություններով, դպրոցի տնորեն Դեյվիդ Գրեյմսի առաջարկով մեկնեց Ճապոնիա, երկրի ամենահեղինակավոր Տոկիո Կամատա բարձրագույն դպրոցում ուսումը շարունակելու։ Օսակա քաղաքի վարժարանն ավարտելուց հետո մեկնում է հարավային Կորեա աշակերտելու բուդդայական վանականներին, ապա Վիետնամ, որտեղ այդ ժամ պատերազմ էր։ Այստեղ նա աշխատում էր որպես լուսանկարիչ, միաժամանակ ծանոթանում է ռազմավարական գաղտնիքների։ 1.5 տարի հետո, երբ վերադառնում է Ամերիկա, արդեն լիովին տիրապետում էր ճապոներենին ու կարատեի մարտարվեստին։ Սան տարեկան էր արդեն, երբ որոշեց շարունակել ուսումը և ընդունվեց Կալիֆոռնիայի Բերքլիի համալսարանի հին ասիական ժողովրդների պատմության և հնագիտության բաժին։ Սա առաջին քայլն էր իր ժողովրդի պատմությունը բացահայտելու և իր արմատները ճանաչելու։ Նրան հատկապես հետաքրքրում էր հայոց պատմության հնագույն շրջանը և, իհարկե, 1915 թվականի արյունոտ էջերը։ Բացառիկ ընդունակությունների շնորհիվ նա 4-ամյա դասընթացն ավարտեց 2.5 տարում, միաժամանակ ստանալով 2 վկայական՝ հնագիտության և ասիական ժողովրդների պատմության մասնագետի։ Մոնթեի ավարտական թեզը ոչ այլ ինչ էր, քան Վանի թագավորության ժամանակաշրջանը, թեման՝ ուրարտական ժայռափոր դամբարաններ։ Երիտասարդ գիտնական իր թեզը պաշտպանեց 1978 թվականին և այնքան լավ, որ անմիջապես ընդունվեց Օքսֆորդի համալսարան, սակայն Անգլիա մեկնելու փոխարեն մեկնեց Արևմտյան Հայաստան։ Վասպուրականի հնագույն ժայռափոր դամբարաններն ու կացարանները ուսումնասիրելու և չափագրելու։ Երկու տարեկանում Մոնթեն արդեն տիրապետելով 8 լեզվի՝ անգլերենին, ֆրանսերենին, իսպաներենին, իտալերենին, թուրքերենին, պարսկերենին, ճապոներենին և քրդերենին, լինելով խոստումնալից գիտնական ու դասախոսական կազմի կողմից գնահատված ուսանող, Մոնթեն այնուամենայնիվ թողնում է ուսումը և վերջակետ դնում պատմաբան հնագետի մասնագիտական կարիերային։ Փոխարենը 1978 թվականի աշնանը մեկնում է Պարսկաստան, մասնակցում Իրանի շահի դեմ կազմակերպված ցույցերին։ Նույն թվականին մեկնում է Լիբանան, որտեղ քաղաքացիական պատերազմը հասել էր իր գագաթնակետին, ու հենց այստեղ է, որ Մոնթեի մեջ խոսեց հայկական արյունը։ Նա անմիջապես անդամագրվում է Բեյրութի հայ համայնքի ինքնապաշտպանության մարտերին։ Դա առաջին քայլն էր դեպի ազատագրական պայքար։ ՀԱԶԱՐԻՆԱՅՐՈՒՐՈՒԹՍՈՒՆ թվական։ Հայկական հարցից ու Հայաստան աշխարհից արդեն բավական իրազեկ Մոնթեն Սփյուռքում ծանոթանում ու անդամագրվում է Հայաստանի ազատագրական հայ գաղտնի բանակին, ՀԱՍԱԼԱ-ին։
ու անմիջապես դառնում է նախաձեռնողներից ու գաղափարախոսներից մեկը։ Ավելին, իր ջանքերի ու ռազմական գիտելիքների շնորհիվ գաղտնի բանակի հետագա քայլերը ավելի նպատակային ու արդյունավետ են դառնում։ Նա Պաղեստինում ստացած Ռամկանա հիմնավոր պատրաստվածության արդյունքում նվազագույնի է հասցնում իրականացվող գործողությունների հասարակական լինելը, խուսափելով ամեղ ու չարդարացված զոհերից։ Նոյեմբերի 11, Փարիզի Օռլի օդանավակայան։ Մոնթեի առաջին ձերբակալությունը Հռոմում թուրք դիվանագետի սպանությունը նախապատրաստելու մեղադրանքով։ Սակայն դա հերքվեց, բայց Մոնթեն չխուսափեց բանտարկությունից։ Այս անգամ էլ մեղադրանքը կեղծ անձնագիր ունենալն էր։ Ի պատասխան մեղադրանքի դատարանի դահլիճում Մոնթեն հայտարարեց. «Բոլոր հայերը կեղծ անձնագրեր են կրում, ֆրանսիական, ամերիկյան, դրանք կեղծ կլինեն այնքան ժամանակ, քանի դեռ հայկական չեն»։ Սկզբում դատապարտվեց 4 ամսվա ազատազրկման, սակայն հետո որոշումը փոխվեց, և 1 ամիս բանտախցում անցկացնելուց հետո Մոնթեին վտարեցին Ֆրանսիայից։ Ուղությունը Լիբանան էր։ Այստեղ նա անմիջապես ներգրավվեց տեղի հայության պաշտպանական գործին ընդդեմ իսրայելական բանակի ներխուժման։ Այդ ընթացքում նա որոշեց, այլևս չի լինի ասալայի անդամ, հայկականը պաշտպանել պետք է միասնական ճակատ ստեղծելով, ու ստեղծեց Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակ հեղափոխական շարժում կազմակերպությունը, որը պիտի տեղափոխեր Հայաստան, բայց մինչ այդ նրան դեռ սպասում էր երկրորդ ձերբակալությունը՝ կրկին Ֆրանսիայում, կրկին կեղծ անձնագիր ու նաև զենք ունենալու մեղադրանքով։ Սակայն այս անգամ մի ամսով գործը գլուխ չեկավ։ Կյանքի 4 տարին Մոնթեն անցկացրեց ֆրանսիական բանտում, մինչև 1989 թվականի հունվարի 16-ը։ Ազատատենչ Մոնթեի համար բանտային տարիները շատ ծանր էին։ Բանտի ղեկավարության կողմից էլ հատուկ վերահսկողություն էր սահմանվել։ Նրան արգելված էին մարդկային տարական պահանջմունքները՝ գիրք կամ լրագիր կարդալ, իսկ գրելու մասին երազելն անգամ անիմաստ էր։ Բայց պարտվում է նա, ով հանձնվում է, իսկ Մոնթեն հանձնվողներից չէր։ Ֆրանսիական բանտում ղեկավարների հետ սեփական իրավունքների պաշտպանության համար տևական բախումներից հետո նա կարողացավ հասնել նրան, որ ստացավ ոչ միայն իր պահանջած գրականությունը, այլև թուղթ ու գրիչ, որ գրեր ու գրածներն էլ ուղարկեր տպագրության։ Անազատ, բայց ստեղծագործական կյանք։ Մոնթեի հոդվածներն ուղված էին հայ ազատագրական պայքարի ոգու ու բարձրացմանը։ Իդեպ, հոդվածներից մեծ մասի առաջին հարցը մեր սահմանների ճշգրտման հարցն էր։ Իր կյանքի միակ սիրուն նա հանդիպեց, երբ 21 տարեկան էր և մասնակցում էր Բեյրութահայերի ինքնապաշտպանությանը։ Այդ ժամանակ նա հաճախ էր հյուրընկալվում Բեյրութահայ մի ընտանիքի, և հենց այստեղ էլ ծանոթանում է ընտանիքի կրտսեր աղջկա 15-ամյա Սեդայի հետ։ Սեդայի քույրերն առաջինն են նկատում, որ հյուրը հետաքրքրված է իրենց փոքր քրոջով։ Սակայն Սեդան մեկնում է Հայաստան համասարանական կրթություն ստանալու։ Մոնթե Մելքոնյանն էլ երկրից երկիր անցնելով շարունակում էր իր քաղաքական ու հասարակական գործունեությունը։ Այն անգամ Փարիզում ձերբակալության տարիներին Մոնթեն շարունակում էր նամակագրությունը Սեդայի հետ։ Երևանի պետական համալսարանի Լիբանանահայ ուսանողուհին առաջիններից էր, ով Փարիզյան բանտում այցելեց ապագա անկախ Հայաստանի ազգային հերոսին, և այդ տարիներին ու այդպիսի պայմաններում նրանք որոշեցին ամուսնանալ։ Սեդայի և Մոնթեի կյանքերը այդուհետ կապվում են միմյանց։ Եվ չնայած Մոնթե Մելքոնյանն այսօր չկա, Սեդան էլ արդեն ամուսնացել է, բայց նրա կյանքը շարունակում է կապված մնալ արտասովոր ճակատագրիտեր մի մարդու հետ, որը մահվանից հետո էլ դեռ ապրում է։ Իսկ հետագայում որդու անունը ի հիշատակ Մոնթեի կնքեց Մոնթեսարո։ Հարուստ փորձ ու փորձառնություն, հստակ նպատակադրում ու հաղթանակի հստակ որոշում։ Ահա այսպես 1991 թվականին կեղծ անձնագրով, որպես իռլանդացի Թիմոթի Մաքքորմիկ անուն ազգանունով, առաջին անգամ Մոնթեն եկավ հայրենիք։ Առաջին կանգառը Երևանն էր։ Այստեղ 7 ամիս աշխատեց Գիտությունների ակադեմիայում Հայաստանը և հարևանները գիրքը գրելու և հրատարակելու համար։ Սակայն Հայաստանում արդեն սկսվել էին հայ-ադրբեջանական զինված ընդհարումները, և Մոնթեն, կիսատ թողնելով իր գիրքը, հիմնեց հայրենասերների ջոկատը ու մեկնեց դեպի պատերազմ։ –
1991 թվականի սեպտեմբերին Մոնտեն արդեն Արցախում էր։ Սփյուռքահայի համար երկար ժամանակ չպահանջվեց տեղանքին ծանոթանալու, հայկականը զգալու և շրջապատի սիրելին դառնալու համար։ Հետո ինչ որ սկզբում նրան թերահավատորեն էին վերաբերվում։ Նորմալ բան է, որ հայկա և իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է։ Իրավունքն է, բոլորին և նաև բարդականությունն է։ Եվ զարմանալին այն է, որ ավելի շատ հայրը չեն եկած նույնը ունելու, միայն ադ է զարմանալին, ոչ թե զարմանալի է, որ մեկը գուկա և գնե, այլ զարմանալի այն է, որ մեկը չներ, ինչ որ է շատ պետք ուզենայի, որ թե Հայաստանի են ավելի մարդիկ կան, թե սփյուռք են, այսինքն ինչքան հայ կա, իսկական հայրենասերներ, իրենց տեղը այսօր, այսօրվաթրությամբ այստեղ է, Արցախի մեջ է։ Նա գիտեր բոլոր զինատեսակները, բոլոր հնարավոր ելքերն ու ուղությունները։ Պատերազմական հաշվարկներում անգերազանցելի էր, անգերազանցելի ոգևորող ու ոգևորվող էր։ Շահումյանի պաշտպանությունից հետո զինակից ընկերների կողմից նա անկալվում էր որպես առաջնորդ ու հետո էլ ինքն էլ չգիտեր ինչպես ու ինչու, ստացավ ԱՎՈ անունը, դարձավ հրամանատար ու իր ջոկատին վստահվեց Մարտունու պաշտպանական շրջանը։ Իսկական անունս Մոնտե, Մոնտե Մելքոնյանս, ԱՎՈ անուն որդեքրեցի, որ Շահումյան կացի 91 թվականին դագույն խորհրդային բանակար եւ այն։ Նրա ղեկավարած ամենապատասխանատու եւ փայլուն գործողություններից մեկն Օմարի Լեռնանցքի նվաճումն էր, որտեղ մեկ անգամ եւս փայլեց Մոնտե հրամանատարի զորավարական տաղանդը։ Մեր ջոկատը մեծ սխալ կատարեց, իրեն կացին ու որ պետ չունեին երթալու վիլիսով և այդ ագանի վրայով անձանց մեկ-մեկ դղա իր ոտկը գործնցուց, մյուս երեկ հոգի վիրավորվեցան, իմ ջոկատ է ատիկա, իմ ամենը մտերիմ ընգետներ, բայց եվ որ սխալ գրեն կպատճվին և մենք պատճեցին, և եթե ու թե պետք կար մարտական ոգին, բայց կար նաև զենք զինամթերքի պակաս ու ամեն մի նոր զին տեխնիկա իսկական հարստություն էր զորավարի համար։ Իսկ լավագույն աղբյուրը ռազմավարն էր, Մոնտեի հրամանն էր գրավել ու հաղթել թշնամուն այնպես, որ զին տեխնիկան հնարավորինս քիչ վնասվի, այն մեզ դեռ պետք է գալու։ Այդպես Մարտունու կռիվներում գործածվող զին տեխնիկայի մեծ մասը թշնամու դրոշներով ու նկարներով էին, ադրբեջանական զին տեխնիկայով կռվում էին ադրբեջանցիների դեմ։ Միայն երեք, մեկ տանկ վերցուցինք, մեկ տանկ խպեցինք, 4 հատ տնտոն վերցուցինք, 2 հատ 100 մմ-անոց և 2 հատ 76 մմ-անոց, 2 հատ ZU-2 հագողոտային զենքեր, 1 հատ ZPU հագողոտային զենք, 6 հատ 82 մմ-անոց ագանանետ, 1 հատ դեշեկը, 48 հատ AK-74, 2 հատ PKT, ուրիշ ինչ կրավեցինք, և նաև մորցած եմ մի քանի ադալ գտոր։ Եվ Մարտունին դարձավ Արցախի ամենապաշտպանված ու ամենամարտունակ շրջանը։ 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին նրա ղեկավարությամբ ազատագրվեց նաև Քարվաճառը։ Եվ հիմա այն որոշ գյուղերը հանքիստ են, առաջ իրենք միշտ անընդհատ ռումպագործման տակ էին, շատ զոհեր դվին այն դեղերը, գյուղերը գրեթե երկու Ավդուր և Նորշեն գյուղերը գրեթե ամբողջովին քանդվեցան, բայց հիմա հանքիս են, գուզենք վերասարկել, հիմա այստեղ նոր կրավեցինք, հակահարձակումը կսպասենք, որ անոր ալչարտենք, իրենց ած վերջին մեկ ամսվա ընթացքին անընդհատ հարձակած են այստեղի վրա և ամեն անգամ գրծած ենք չարտնել իրենց, թե իրենց տեխնիկային, թե մարդկային ուժին չարտնած ենք։ Մոնտեի համար կարևորը ոչ թե այդ պահի հաղթանակներ, այլ հաղթանակը առհասարակ, իսկ դրա համար պետք էր կանոնավոր բանակ։ Այսօր մեր պայքարը հասած է նոր հանգրվանի, ուրվա այլևս ֆեդայական գրիվ չի բավեր, այլ ուղղակի պլանակ պետք է կազմվի, և այս հողերը պահելու համար այդ պլանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունի։ Ուսամ, որ բոլորին վրա ազդեի մեր հաղթանակը և մեր աշխատելու ցեղը, այսինքն գրվիլ, առաջ երթալ, խրամատավորվիլ, պահել։
Այդ հարցում նրա ներդրումը մեծ էր։ Նրան հավատում էին, նրան հետևում էին, նրանից օրինակ էին վերցնում։ Սակայն իր ամենամեծ հաղթանակը Մոնթեն համարում էր Մարտունիում դպրոցների վերաբացումը, այնտեղ առօրյա կյանքի բնականոն ընթացքն ու առանց կրակոցների լուսացնելը։ Եթե մենք թույլ ըլանք, կգնանք Բարդվիլ։ Իսկ եթե մենք ուժեղ ըլանք, գռվենք, քիտագից ըլանք, իմանանք պետք է անպայման մինչև վերջ հուպտանք, պետք է հաղթենք, ուրեմն այնադեն շատ փայլուն գլա այստեղ յաբական։ Գազադակրենք այստեղ ինչ-որ պատմական օրեն մերնի, ադեգը գվերցնենք, մեր թշնամուն գբարդատրենք այդ բանը և վերջի վերջո Բոլորի համար ավելի լավ, նույնիսկ ազերի, ազերբայջանի ժողովրդի համար ավելի լավ գլա, որ պատմական իրողություններով թիմաց կան և ընդունին և հաղողություն միայն այն ձևով պետք է գարնանք հաստատել մեր երկու երկրներու միջև և հաղողություն ավելի լավ է բոլորի համար։ Իսկ քարվաճարի գործողություններից հետո Մոնթեն տեղի ադրբեջանցի խաղաղ բնակչությանը հնարավորություն է տալիս լքել տարածքը առանց վնասելու նրանց գույքը, առավել ևս կյանքը։ Հազարի 1993 թվականի հունիսի 12-ին աղդամի կրակակետերի ոչնչացման լայնածավալ գործողություններից հետո Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար Մոնթե Մելքոնյանը 4 հոգով եւ 1 մեքենայով իրենց հրամանատարական բարձունքից իջնում են անձամբ ստուգելու իրավիճակը եւ դիրքավորելու մարտիկներին, սակայն աղդամի մերձակա մարզիլի գյուղի ծայրին անսպասելի հանդիպում են հակառակորդի BMP 1 զրահամեքենային, ներսը եւ շուրջը զինվորներ։ Սկսվում է հրաձգություն ու անհավասար պայքար։ Այդ պայքարում զրահամեքենայից արձակած հրթիռի բեկորից զոհվում է Մոնթեն։ Անհանդուրժող, երբ ձախողվում էր ծրագիրը, խիստ կարկապա ու միշտ զգոն, այսպիսին են հիշում Մոնթեին։ Տունների անընդհատ պատրաստել ես, անընդհատ աչքդ այդ պագոտի մեջ։ Ես պատրաստել եմ, դեմեք։ Ինչ հենց պատրաստ, նախ գնաց, հետո գրագեցի։ Դու ավելի լավ եմ հաջողել, ուրախություն է պետք է չափեն, գուցե հերոյալ սնարադը չի հասնի։ Դու առակ մի այդ չափ, հերոյալ չափած մի լակ նախ կան տանգը դուրս գա։ Մուխը կար, ամենիջը կար։ Ամենիջը կար, էսի որ այդ տանգը մերն է, այդ տանգը մերն է։ Բերի այդ մուխը գար, կճապես, պատրաստ կգենաս, դուրս կուկակը խպես։ Միևնույն ժամանակ խիստ հոգատար ու մտահոգ յուրաքանչյուր զինվորի համար, երբ ընկերները կամ հարազատները հագուստ եւ անհրաժեշտ այլ բաներ էին ուղարկում, ինքը չէր վերցնում ոչինչ, փոխարենը բավարարվում էր լվացված ու կարկատված իր հագուստներով։ Ընկերները հիշում են, երբ մի անգամ կշտամբել են, թե գոնե քրոջդ ուղարկած հագուստներից մեկը հագիր, հերիք է կարկատածները հագնես, պատասխանելը. Այս անգամ էլ հագնեմ, հետո կփոխեմ։ Իսկ երբ իր մարտական ընկեր Սլավիկ Հայրապետյան արտասամանյան զինվորական տակ բաճկոն էր բերել, որ Մոնթեն հակներ իր մաշվածի փոխարեն, Մոնթեն ոչ միայն մերժել է, այլև բարկացել։ Չես ամ չնար Սլավիկ, տար դիրքերը տղաներին։ Սակավապետ, ամենաքչով եւ անգամ չեղածով գոհացող Մոնթեն նույնն ակնկալում ու պահանջում էր մյուսներից։ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների ազգային հերոս, հետմահու։ Նրա անունով է կոչվում Հայաստանի Հանրապետության ռազմական քոլեջը։ Երևանում եւ Ղարաբաղում նրա անվամբ կան դպրոցներ։ Նրա անունով են կոչել Մարտունու շրջկենտրոնը, վերանվանելով Մոնթեաբերտ, իսկ կենտրոնում կանգնեցված է նրա հուշարձան կիսանդրին։ Եթե կորցնենք Արցախը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Ирина Мкрчан, Снежана Чалян, Аравата Шантун.